Վերադարձանք սիրելի հեռուստադիտող եւ անցնում ենք առաջ լավ նորություններ։ Այո, այս ամառ Հայաստանում ոնց հասկացաք, մասնարարպես Երևանում փառատոնների եւ համերգների եւ մշակութային իրադարձությունների իսկական շքերթը եւ պակաս չկա եւ բազմիցս ասել են կրկին հիշեցնենք որ հունիսի 25-ին Երևանում համերգով կներկայանա ֆրանսիացի հայտնի երգչուհի Զազը, իսկ հուլիսի 1-ին սպասում է ավելի մեծ ու մասշտաբային համերգ։ Այո, Երևանում համերգ է ունենալու ամենահայտնի երաժիշտ, աշխարհահռչակ հայտնի երաժիշտ 50 Cent։ Այս համերգների եւ սպասվող այլ նախագծերի մասին այսօր խոսելու ենք Հայա փառատոնի հիմնադիր Սոնա Հովանիսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շրջապատված եմ գեղեցիկ կանանցով, խելացի եւ հրաշալի նորություններով։ Մենք մեր վերջին խոսակցության ժամանակ ասացիք, գիտեք ինչ։ Ես հետայում ասել, մենք եթերում մեծ անուններ չեցրեցինք, մարդիկ ասում են հնարավոր չի։ Հիմա փաստորեն ապացուցում ենք, որ հնարավոր է ամբողջ քաղաքում կան 50 Cent-ի պաստառները եւ ոչ միայն առաջին հարցը որ ուզում տամ ո՞նց եք պատկերը ինչ հոգնած եք հիմա Ահա գիտեք հոգնած ենք բայց այդ հոգնածությունը վեր ամբողջ թիմն է հոգնած շատ մեծ քանակի մարդիկ են աշխատում այս մեծ ծանր պրոյեկտների վրա բայց բոլորը շատ ոգևորված են երբ որ հոգնածությունը ոգևորվածության հետ է համադրվում շատ հետաքրքիր միքս է ստացվում զգացողությունը լինում իսկապես որ այդպես է Զազը 25-ին 50 Cent-ը ամսի 1-ին ի՞նչ է դրանից հետո սպասում իհարկե հիմա այդ համերգների մասին խոսենք Տեսեք մեր նպատակը կոնկրետ արտիստները չէին մեր նպատակը նոր փառատոն հիմնելն էր որը որ Հայաստան կբերեր ամենամեծ արդեն ոչ թե դասական որը փոքր է ավելի լսարանը այլ փոփ երաժիշտների որոնց լսարանը տասնյակ հազարավոր մարդիկ են եւ հենց այդ նպատակով հիմնադրվեց Հայա փառատոնը որը կդառնա մեր Հայաստանի նորագույն բրենդը դից մեկը եւ որի պատճառով Հայաստան կգան շատ մեծ քանակի մարդիկ կոնկրետ փառատոնը նպատակ ունի եւ ներազդելու տնտեսական բարեկեցության վրա, որովհետեւ այդ բոլոր զբոսաշրջիկները այստեղ գումար են ծախսում եւ ժամանցային туриզմը զարգացնելու եւ շատ նաեւ հոգեբանական բարդություններ մեր ազգի մեջ լուծելու, որի հետ մենք առերեսվում ենք, առնչվում ենք ամեն օր, գիտեք, դա շատ վիրավորական է ինքներս մեզ համար, որ կարծում ենք, որ եթե օրինակ այս արտիստը գնում է Վրաստան, կոնկրետ, չգիտեմ, անուն վերցնենք Քրիստինա Ագիլե Ուրեմն պայմանական։ Ուրեմն դա լավ է, մենք գնում ենք Վրաստան այդ համերգը լսելու։ Բայց եթե Քրիստինա Ագիլերան գալու է Հայաստան, բոլորը փնտրում են պատճառ, ինչ խնդիր ունի նա, կամ ձայնն է կտրվել, կամ թոշակի է գնացել, կամ իրեն էլ հետա։ Այսինքն մեր, հա, մեր ազգի մեջ այդ երկրի Բոլորը ասելով նկատի ունենք մենք, Հայաստանի մեր մենտալիտետը, իրենք մարդիկ չեն համարում, որ Հայաստանը երկիրն է, որը կարող է այդ արտիստները այցելեին։ Հիմա մենք ուզում ենք այդ կարծրատիպերն էլ կոտրել, այդ ինքնա այդ արժանապատվության զգացումը, որ լինի մարդկանց մեջ, այնքան ինչքան որ պիտի լիներ, որ մեր երկիրը այո այն երկիրն է, որտեղ կարող են այդ արտիստները գալ, կարող է հիմա եթե նայեք նույն Զազի տուրնեն, նույն 50 Cent-ի տուրնեն, այնտեղ եվրոպական շատ խոշոր երկրներ են, Մեծ Բրիտանիան, Հայաստան եւ Իսրայել։ Այսինքն դա ոչ թե ծերանալու, քիչ պահանջարկ ունենալու եւ նման խնդիրների։ Դա գիտեք ինչ է, դա շատ ցավալի մենտալիտետ է, որը որ մենակ համերգների համար չէ, դա ընդհանուր է։ Մենք որպեսզի լինենք հաղթող, որպեսզի լինենք հզոր, որպեսզի մեզ հարգեն, առաջինը մենք պիտի ինքներս մեզ հարգենք։ Ու թվում է թե արտաքին շերտը համերգներ են, բայց այդ համերգների հետևում ու իրենց շատ մեծ, այո, եւ առաքելություն կա եւ կոնցեպցիա կա եւ կա իրականում եւ արժեք, որպեսզի առաջինը մենք մեր երկիրը արժևորենք, մեր պետությունը արժևորենք ու հետո նոր գնանք լավ համերգներ լսելու։ Այ մենք խոսում ենք հարևանների հետ եւ այսպես անալոգը տանում ենք, փորձում ենք համեմատականներ վերցնել։ Այնտեղ թվում է թե սիրելիսոնական նախադրյալներ, սկսած կլիմայական, վերջացած աշխարհագրական դիրքով։ Այդտեղ կարող են, չգիտեմ, բացօթյա տարբեր ինչ-որ բեմեր կառուցվել եւ այլն։ Ինչպիսին է նախադրյալները օրինակ մեզ մոտ Երևանում հատկապես։ Մենք ունենք նման համերգասրահներ կամ ունենք նման location-ներ, որ համապատասխանում է օրինակ G-Unity Rider-ին օրինակ, կամ Զազի համար երբեթե մեկ եւ նա որտեղ կերկի, որտեղ փողոցներում երկելիս տեսել ենք շատ վիզիոններ։ Չէ, Զազի Rider-ներ այդպես հասարակ Rider չէ, իհարկե 50 Rider-ը շատ ավելի հագեցած է եւ այդ Rider-ին համապատասխան ամեն ինչ արվում է այստեղ Երևանի։ Մենք դա փնտրենք, գտնենք 1.5 համերգասրահ ունենք ընդամենը։ Դե տեսեք, դրա համար մեր ընտրությունը կանգնեց Հրազդան մարզադաշտի վրա, որտեղ կա մեծ դաշտ, որտեղ կան հնարավորություններ ընդունելու այդ քանակի մարդ,
Իսկ հիմա Մարզադաշտը, եթե դուք անցնեք, տեսնեք, կամ մենք մի քանի օրից հետո Մամուլի Ասուլիս կհրավիրենք Մարզադաշտում, անճանաչելիորեն փոխված է։ Եվ երեք ես զանգեր էի ստանում մարդկանցից, որոնք այդպես հետաքրության համար էին այցելել, գիտեք, իրենք հեռախոսի մեջ պարզապես ճիչեր էին արձակում, ասում է, ոնց որ ներկած լինի, ոնց որ փոխած լինի, ես ինչ գեղեցկություն է։ Դա արել եք դուք։ Այդպես, այո, մենք ենք արել, մենք վերանորոգել ենք, մենք խնամք ենք ցուցաբերել այդ ամբողջ տարածքի հանդեպ, նույնիսկ այն աթոռների մասը, որը որ մեզ պետք չէր, մենք բոլոր աթոռները կոտրած վերանորոգել ենք, դաշտը կանաչացրել, այդպես ամբողջությամբ լվացել, մաքրել եւ ոսանք դա խթան կլինի մեր տղաների համար, հետո հաղթանակներ են դեռ կարող են լինել, չգիտեմ ոնց։ Նայեք, դուք միջև կարծում խաղերը չի կարող անցնել։ Դուք միջև սանհանգույցներ են վերանորոգվել, այսինքն լրիվ նոր շունչ, նոր կյանք, նոր խնամված տեսք է ստացել այդ կառույցը։ Այսինքն ամեն ինչ, ինչ կարող է մեր մտքով անցնել այս տարածքում, արված է եվրոպական, ամերիկյան, մի խոսքով այլ համերգային իսկ ինչ վերաբերում է ռայդերին, ռայդերի աուդիո սարքավորում ամբողջությամբ արտերկրից է գալիս։ Եվ դու կարող եք հատվածներ տեսնել այնտեղ Լոնդոնի համերգից, Մանչեսթերի համերգից, նույնը պատկերացրեք այստեղ է լինելու, դա շատ անհավանական է, դա շատ տպավորիչ է, դա իսկապես նվեր է մեր քաղաքի համար։ Դա այդպես է մոտավորապես։ Պարզ է, որ այսինքն երբ դու հրավիրում ես նման մասշտաբի երաժիշտներ, բնական է, որ պիտի ռայդերին համապատասխան, հա, ամեն բան արվի, բայց ինձ մի քիչ, գիտեք ինչ է հետաքրքրում, սա ահռելի ծախսեր են։ Հա, հարցի մյուս կողմն է, որ ունենք պրոֆեսիոնալ թիմ, որը կարող է այս ամենը կազմակերպել, մենք բազմից շփվել ենք նաև այլ միջոցառումների շրջանակում եւ գիտենք, որ այդպես է, բայց ֆինանսական իմաստով սա շատ բարդ բան է։ Ոնց է սա իրականանում։ Ինքը իսկապես շատ ծախսա, շատ մեծ պրոյեկտ է եւ դրա համար վաճառվում են տոմսեր, դրա համար կան որոշակի աջակիցներ, հովանավորներ։ Վստահաբար տոմսերի արժեքը չի ծածկում այդպես։ Այս պահին ինքը բիզնես պրոյեկտ չէ, բայց կարծում եմ, որ երկրորդ, երրորդ արդեն համերգներից հետո ինքը նաև կկծառայի որպես բիզնես պրոյեկտ եւ հովանավորները շատ ավելի շատ կլինեն, որովհետեւ սկզբում, գիտեք, առաջի հայտարարությունից հետո դուք էլ եք ականատես, նույն քաղաքում ենք ապրում, մարդկանց հավատը չէր գալիս եւ բնակիչների, ովքեր որ պիտի գան համերգին, եւ հովանավորների, ընկերությունների, իրենք շատ էին ուզում, բայց մտածում էին, բա որ չլինի, բա որ չգա։ Օրինակ Pink Floyd-ի դեպքում չէ, կամ չգիտեմ։ Ես վստահ չեմ, որ անուններն են, որ հայտարարվել է, որ չի եղել, բայց մեր փառատոնի, մեր կենսագրության մեջ չէ, բայց քաղաքում իհարկե եղել են նման միջադեպեր։ Մենք այո, տարիների ընթացքում ունեցել ենք հայտնի անուններ, որոնք բարձրաձայնել են ու չեն հասել։ Օրինակ Սառա Կոնորը, եկավ տեղ չհասա։ Եվ իհարկե ձեր փառատոնի հետ ոչ մի կապ չունեցավ։ Հիմա դա մեր կապ չունի, Սառա Կոնորի մենեջմենտը զանգել մեզ, խնդրում էր, որ մենք վերցնենք այդ համերգը, իրանք մեզ գտել են, բայց մենք ոչ մի բանով չենք կարող օգնել, իրանք անում, դա արդեն այդպես չեղարկված ինչ-որ մի պատմություն է։ 5 օրից արդեն Զազի համերգն է, բայց մինչև Զազի համերգը էլի մի քիչ խոսենք 50 Cent-ից, որովհետև մասշտաբային է եւ անընդհատ թեման պիտի սպառենք, այո։ Այսօրվանից ավելի շատ Երևան։ 33 տոննան, սա Բերանացի ասել է, այո։ Դա մի մասն է, դա ամբողջությամբ։ Բայց եկեք հասկանանք, դա արվում է ընդամենը 1 համերգի համար, թե 3 համերգ, այսինքն 50 Cent-ը 3 համերգի ունենալու, թե։ Բերում է տեխնիկան, որպեսզի 3 համերգ Հրազդանի մարզադաշտում կառուցվում է ահռելի մի բեմ, որը միամիտ ընտեղ է լինելու, առաջինը Զազի համերգն է, երկրորդը 50 Cent-ի եւ երրորդը Led Zeppelin Symphonic նախագիծն է, որը ունիկալ ռոք համերգ է, նման գեղեցիկ ռոք համերգ, ես չգիտեմ մեր պատմության մեջ երբ է եղել։ Այդ ծրագիրը հիմնված է լեգենդար խմբի անդամների կողմից, որպիսի իրենց հիթերը, մասնավորապես 25 ամենահայտնի երգերն են հնչելու, իրենց կողմից ընտրված երգիչների կողմից, բրիտանական ռոք խումբ է եւ շատ հայտնի սոլիստներ են, եւ պլյուս դրան սիմֆոնիկ նվագախումբ։ Այսինքն դա չտեսնված մի պրոյեկտ է, որը տեղակայված ու չլսված։ Մեր սիմֆոնիկ նվագախմբի հետ Անգլիայից գալիս է ռոք խումբ, Եվրոպ մենակատարներ։ Մենակատարները հենց իրենք ընտրված են խմբի անդամների կողմից եւ իրենք շատ հայտնի են, երիտասարդ են, բայց իրենց կենսագրությունները, որ կարդում ենք, իրենք աշխարհի ամենամեծ աստղերի հետ են երգել,
Եվ դա ամենաշքեղ այդպես ռոք համերգով կավարտվի այս ամառվա Հայան։ Հետո այն կշարունակվի նաև Աշնանը, մենք համերգներից հետո կհայտարարենք որոշակի շարունակություն։ Շարունակություն եւ սպասեք նորանոր անակնկալների։ Այո, մենք գիտենք որ անակնկալները, բայց չկասի եթերում, դեռ եկեք առաջիկա համերգները, այո։ Հունիսի 25-ին Զազը գալիս է, միայնակ է գալիս, չնայած Զազը եկել է, համերգ ունեցել է Երևանում, ինչ-ինչով է տարբերվելու։ Մեր հյուրերի անակները շատ մեծ են, իրենք գալիս են իրենց ամբողջական կազմով, իրենց բենդով, իրենք, այո, շատ եւ նույնը 15-ը վերաբերվում, ինքը գալիս է G-Unit-ով, բոլոր երգիչներով, ամենալայն կազմով, որ երբևէ ելույթ են ունեցել, այսինքն Երևանի համերգը այն երբևէ ամենաեղած ճոխ համերգներից է արտիստների շրջագայության, որ երբևէ լինում է։ Զազի տուրը կոչվում է օրգանիկ, եւ ես ինչքան հասկացա շփումից, ինքը շատ օրգանիկ անձնավորություն է։ Եվ սնունդի մեջ, եւ ապրելակերպի մեջ կարծում զգացվում է, չէ՞, եթե հետևում եք նրա արվեստին, հաստատ նկատել եք, որ նա մի բան կա ինտերեսակ, այո, ինչ-որ մանկություն կա դեպքում։ Երեք արտիստների турներներն էլ sold out-ը Եվրոպայում, որտեղ որ, այսինքն նույնիսկ եվրոպական մարդկանց համար, տուրիստների համար հույսը իրենց լսելու, դա հիմա այս պահին Հայաստան գալն է։ Ասեմ, որ այստեղ էլ են տոմսերը շատ արագ սպառվում, կան կատեգորիաներ, որ արդեն ընդհանրապես չկան, եւ դա բայց դեռ մի քանի տոմս կա, իսկ դեռ հնարավոր է դեռ տոմսեր կան, բայց շատ արագ են սպառվում, որովհետեւ մարդիկ արդեն ռեալ հասկանում են, որ ես ամեն ինչը տեղի ունենում։ Հիմա արդեն Հրազդան մարզադաշտի կողքով անցնելիս կտեսնեն այդ հրաշալի կառույցը, որ ամեն օր աճում է, բարձրանում է, եւ մենք բարձրանում ենք։ Մենք հարկարկ բարձրանում ենք այդպես։ Ես շատ ուրախ եմ, որ մեզ ճիշտ է, շատ տիտանական ջանքերի շնորհիվ, բայց ստացվեց Հայան հիմնել։ Ես ուզում եմ, որ այն դառնա աշխարհի հայտնի բրենդերից մեկը, ոնց որ Coachella-ն է, շատ հայտնի փառատոններից մեկը, եւ այն անունները, որ մասնակցում են այս փառատոնին, շատ արագ իրենց միջոցով, մեր աշխատանքի միջոցով կդարձնեն դա Հայաստանի համար նոր բրենդ, նոր հարթակ։ Մենք ստացանք, որ այդպես էլ կլինի, որովհետև երբ կողքից նայում ես, թե ինչ թիմ է աշխատում, ինչ պրոֆեսիոնալ թիմ եւ ինչ հաջողություններ ունեք արդեն այս կարճ ժամանակում, հաստատ այդպես էլ լինելու է։ Մի քիչ խոսենք հյուրերի մասին, հա, դուք արդյոք տեղյակ եք, որքանով են հետաքրքրված, որ երկրներից են ավելի շատ գալու, ինչքանով են ներգրաված։ Վրաստանից բազմաթիվ տոմսեր են գնել, Ռուսաստանից, Միացյալ Արաբական Էմիրություններից են շատ տոմսեր գնել, Ուզբեկստանն է հետարգրված, Ղազախստանը, Էրաստանը մեզ հետ կապ հաստատել։ Այս պահին Ռուսաստանում իրենց ամենահայտնի գործակալությունը տոմսի վաճառքի, հիմա անունը կհիշեմ, Կասիր, Կատյուշկին, Կասիր Ռուն վաճառում է, արդեն մեզ հետ պայմանագրեր է արել, տարածաշրջանում շատ մեծ է հետարգրությունը, զարմանքը, եւ արդեն հոսքը դեպի Հայաստան սկսում է, այն ինչ որ արդարացնում է մեր այս բոլոր ջանքերը։ Իսկ հա մեր կողքի գոնե թե մի քիչ հա ստացված Արևանը, Վրաստան, արդյոք խանդ չկա այստեղ, որովհետև նրանք էլ ունեն փառատոն, հատկապես Բաթումի կողմերը։ Դուք կարծում եք, որ խանդ չկա։ Չէ, ես ձեզ եմ բացում։ Ես ձեզ ասեմ ավելին, իրականում այս ինչ որ հիմա ինչի մասին խոսում ենք, դա մենք միշտ ենք արել, դա արդեն կայացել է Երևանյան հեռանկարների կենսագրության շնորհիվ։ Մենք Երևանը վերածել ենք տարածաշրջանի կենտրոնը հենց դասական երաժշտության առումով։ Վրացիները գալիս էին այստեղ, լսում էին աշխարհի ամենահզոր օրկեստրներից։ Ես չեմ համարում, որ 50 Cent-ի գալը Հայաստան, ճիշտ է, իրեն կալիբրի, իրեն հայտնիության երաժիշտ մեր ռեգիոն չի եկել, բայց ես չեմ համարում, որ Վիեննայի ֆիլհարմոնիկի գալը Հայաստան 2011 թվականին ավելի պակաս սենսացիա էր։ Դա իսկապես սենսացիա էր, այսինքն մենք հեռանկարների շրջանակներում արել ենք պրոյեկտներ, որոնք սենսացիոն էին, եւ տարածաշրջանը գալիս էր այստեղ, Վրաստանի առաջին տիկիններ գալիս էր այստեղ համերգի։ Պարզապես լսարանի քանակը, քանի որ մի քանի հազար է, Այդ արձագանքը չի ստանում ինչ որ հիմա, բայց սկզբունքը, մոտեցումը, նպատակը նույնն է։ Եվ բարդությունը ինչ որ առումով, որովհետև շատ լուրջ դեմքեր են էլի, ուղղակի դասական աշխարհում, հա, ոչ թե այստեղ։ Այն ժամանակ իսկապես Հայաստանը դարավ արդեն ռեգիոնի լիդերը դասական երաժշտության մեջ։ Հիմա մենք ուզում ենք, որ դուք աշխարհագրական իմաստով հարցեր տվեցիք, տեսեք, Երևանը արևելքի ու արևմուտքի կենտրոնում է։ Այստեղ 2.5-3 ժամ են թռիչքները թե Վիենայից, թե Աբու Դաբիից, թե Մոսկվայից, թե Աթենքից, այսինքն ինքը շատ հարմար է մարդկանց համար, որ այստեղ գան համերգները լսելու, չգնան ուրիշ երկիր։ Ու հետևաբար պիտի անենք ամեն ինչ, որ այդպես էլ լինի, որպեսզի գան ու վայլեն։ Ես պատկերացնում նաև բացի բեմը, տեխնիկական ինչ որ ամենատարբեր կառույցները այստեղ ապահովելու համար, նաև ոստիկանություն, բժշկական ինչ որ պետական կառույցները միացած են, եւ ազգային անվտանգություն, եւ ոստիկանություն, եւ այդ զրացած բժշկական, հրշեջ, այն
Եվ բոլոր ծառայությունները միացած հիմա մեր հետ համատեղ աշխատում են, այնտեղ մի քանի շերտով անվտանգություն է եւ արտիստների անձնական եւ ամբողջ միջոցառման։ Այդ հարցերը շատ լուրջ են այսօր ընթացք ստանում, ասեմ, որ իրենց կենցաղային ռայդերներն էլ բոլորը շատ գեղեցիկ կերպով են իրականանում։ Մենք փորձելու ենք իրենց այնպես ընդունել, որպեսզի դառնան Հայաստանի ընկերները, դառնան Հայաստանի մասին գովազդողներ, որտեղ մենք մինչև այսօր դեռ խնդիր ունենք քարտեզի վրա մեր երկիրը հավուր պատշաճի ցույց տալու։ Ու նմանատիպ միջոցառումներն են, որ պիտի այս գործը լավագույնս իրականացնեն։ Մենք ձեզ անչափ շնորհակալ ենք ձեր աշխատանքի համար, պատկերացնում ենք, թե ինչ զբաղված գրաֆիկ ունեք, շնորհակալություն այն, որ ժամանակ եք գտել, որ եկել եք մեզ մոտ։ Նկատում ենք ամբողջ թիմը, որը որ աշխատում է, այո, շնորհակալություն նրանց։ Հաջողություն ենք մաղթում առաջիկա համերգներին։ Շաբաթօրը համեցեք Հրազդան մարզադաշտ, սիրով տեսնելու մեր աշխատանքը։ Իհարկե, անպայման գալու ենք, սիրելի հեռուստադիտող, մեզ մնում է միայն հիշեցնել, որ մեր հյուրն էր Հայա փառատոնի հիմնադիր Սոնա Հովանիսյանը, և ամսի 25-ին, 1-ին և ամսվա վերջում, հուլիս ամսվա մասին է արդեն խոսքը, մեծ համերգներ են սպասվում, բոլորս լինենք այս տոնի մի մասնիկը։ Այո, թեժ ամռանը, թեժ համերգներով, իսկ մենք գնանք եսպային թեժ գովազդի, եթե դեմ չեք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։